Esor petki arten lini ծրագիր դե մենք ինչ ենք անելու մեր տնտեսությունը վերականգնելու համար եւ այսօր խոսքը պետք է առաջի հերթին գնա եղածը փրկելու մասին երբ որ ասում են ինչ որ 30 միլիարդանոց ինչ որ նոր ինչ որ սեգմենտներ եւ այլն ասենց ասեմ կարող ամարտիկ ան որ հավատում են բայց չեմ կարծում որ ասենց որևէ տեսական առումով մեխսունակ մարդի կարող են դրանովատի հավատալ։ Չկա այդ ծրագիրը։ Բա իդեպ առանց ինքն մարկման թեմա է և կարելի է նման մին կլոր սեղան նաև կազմատերպել, թե ինչ պետք անել։ Նաք որոշ կուսակություններ ունեն կոնկրետ ծրագրեր, կոնկրետ առաջարկություններ, թե չեմ սխալվում դաշնակցությունը, բավական ողջանիտ ինչ-որ բաներ առաջարկել է, հետագաներ, անելիքների առումով։ Ինչքան հասկանում եմ, կան նաև այլ կան մեր մոտ հայտնի տնտեսագետներ, որոնք անում են այդ առաջարկները, ոչ պետք է բոլորին կլոր սեղանի շուրջ նստացնել այս երկրի տնտեսագիտական միտքը եւ փորձել բյուրեղացնել մի ծրագիր, որը հնարավորություն կտա հաղթահարել հետևանքները։ Անորոշությունները շատ են, հիմա ասում են հետ կորոնավիրուսային աշխարհ, օրինակ ես չգիտեմ դա ինչ, ենթադրում եմ, առնվազ ունեմ մի 2-3 սցենար, որից մեկը նա է, որ ուղղակի մոռանալու ենք, որ այսպիսի բան է եղել եւ ամեն ինչ շարունակվել է նույնպես, դա այն դեպքում, եթե օրինակ լինի այդ վակցինան, լինի էֆեկտիվ եւ ըստ էության խնդիրը լուծվի, այդ դեպքում իրոք աշխարհը վերադառնալու է նորմալ հանի, որոշ չափով սենց օնլայն հեռավոր ինչ-որ կոմպոնենտը կառավարման բիզնեսում կավելանա եւ սա ինչ-որտեղ խթան հանդիսացավ այս ամեն ինչին։ Կարող է նաեւ այդպես չլինի, կարող է լինի ճիշտ հակառակը եւ մի կորոնավիրուս փոխարինվի մյուսով եւ մենք մտնենք բավական երկար անորոշությունների փուլ։ Հիմա ես համարում եմ, որ պետք է 2-3 հնարավոր սցենարների վերաբերյալ ունենալ ծրագիր, ոչ թե երբ որ ասենց խնդրումը դուրս ցեցի, դու սկսես մտածել ինչ անել, այսօր ունենալ 2-3 սցենար ունենալ, որով երկիրը կարող է առաջ առնել։ Ցավոք, խնդիրը լինելու է, թե որ սցենարն է, բայց դու պետք է պատրաստ լինես, որովհետև դա հսկայական մեծ եւ ինտելեկտուալ բան է պահանջում, գիտես, որոշակի էներգիա, որոշակի ռեսուրսի ներդրում է պահանջում։ Պետության ֆունկցիան դա է, որ պետությունը պետք է մի քիչ հեռու նայի։ Ուղղակի մենք փորձենք հասկանալ աշխարհում այդպեսի փորձ կա թե չկա։ Օրինակ Իսրայելի բնակչությունը նայեք ստեղծման պահին եւ հիմա անգամներով եւ պատերազմ եւ դժնամական միջավայր, ուրեմն հնարավոր է։ Հնարավոր է, հարցը նաև, որ դու ուղղակի պետք է այդ նպատակը դնես եւ նպատակին հասնելու համար ծրագիր մշակես։ Հետո գիտեք բանը, մենք քանի որ մենք այդ ֆունդամենտալ հարցերում ունենք խնդիրներ, մենք մյուս հարցերում պետք է իդեալական լինենք։ Ուրեմն կառավարման արդյունավետություն, հստակ որոշումներ կայացնելու ճիշտ ժամանակին արագ գործելու ունակություն, կազմակերպվածություն ներքի։ Օրինակ ես միշտ համարել եմ, որ մենք իրոք կարող ենք այս տարածաշրջանում լինել ամենից կազմակերպված երկիրը։ Մենք պետք է ունենանք, ասենց անվանեմ, ազգային նախագիծ, որի տակ կարելի է շատ բան դնել և հասնել այդ նպատակին։ Մենք չենք հավատում նման հայտարարություններին, որովհետև մենք տեսնում ենք ընթացքում հակառակ ուղղությամբ վատարացում, հակառակ ու դրա համար չենք հավատում։ Մի 3-4-5 տարի դրական դինամիկա այդ ուղղություններով սկսելու ենք հավատալ։
Բայց կրկնում եմ, պետք է նայել աշխարհում այդպեսի փորձ կա թե չկա։ Կա։ Եթե կա, ինչու ենք մենք պակաս։ Եթե մենք այն գլխից կոմպլեքսավորված ենք եւ չենք հավատում սեփական ուժերին, չենք հավատում մենք դեմոնթոնակ ենք անել, ապա ստի անելիք չունենք։ Գնա մի մասը գրենդեր, մի մասը մեկ ուրիշտեղ, ընդդրից հայրենասիրական ինչ-որ բան, էլ խոսանք, միտինգ անենք, էս անենք, այն անենք։ Կա, այդ հնարավորությունը կա, ու պետք է ուղղակի նպատակալված աշխատել, բայց նաեւ չափազանց կարևորը ներքին համերաշխությունն է։ Այս մտնոլորտում ես չեմ հավատում որևէ բանի կարելի հասնել։